ավելի քան երազներ։ Ֆիլմի հիմքում իրական պատմություն է։ Բոլոր դեպքերը ճշգրիտ են եւ հավաստի։ Բաց են թողնված միայն որոշ մանրամասնություններ։ Կարևորը հանկարծակիությունն է։ Դու պետք է կցես թշնամուն այնպես, որ նա չհասցնի պատասխանել։ Կտրիր մի արտերիայից մյուսը։ Եղիր անվախ և քաջ։ Կցիր նրան գետնին և մորթիր։ Եղիր անգութ։ Մենք ապրում և մարզվում էինք անապատում հանուն մեկ նպատակի՝ վերադառնալ Եգիպտոս և տապալել ղեկավարությանը։ Մենք պատրաստ էինք գնալ ամեն փորձության հանուն ալահի։ Մենք միայն մեկ բան էինք ցանկանում՝ իրականացնել մուսուլմանի առաքելությունը։ Մենք ունեինք երկու ճանապարհ՝ մեռնել և գնալ երկինք կամ ապրել և հաղթել պատերազմը։ Ես դիպուկ կրակում էի և ցանկանում էի դառնալ դիպուկահար։ Նա ով կկրվի հանուն ալահի և կսպանվի կամ կհաղթի, մենք տալիս ենք պարգևատրում։ Մուստաֆա, քո եղբայրը հիմա երկնքում է, քեզ երևիս փոփում է այդ միտքը։ Մի անվանեք մահացած նրանց, ովքեր զոհվել են հանուն ալահի։ Ընդհակառակը, նրանք կենթանի են, դուք հավանաբար գիտեք այդ մասին, այդպես է ասում ալահը։ Սալամ ալեյքմ, Էմիր։ Ալեյքմ սալամ։ Աստծո ողորմությունն ու օրհնությունը ձեր հետ լինի։ Ինչպես անցան ձեր ուսուցումները, եղբայրներ։ Լավ, Էմիր, փառք Աստծո։ Նստեք։ Էմիրը ժամանակ առ ժամանակ գալիս էր մեր պատրաստվածությունը ստուգելու։ Մի երեկո նա կարդաց հոդված Կահիրյան թերթից մի խումբ միսիոներների մասին։ Նրանց մեղադրում էին նրանում, որ նրանք փորձել էին հիվանդանոցներից մեկում մուսուլմաններին իրենց հավատքի դարձնել, փոխարեն առաջարկելով փող և ամբարո արարքներ։ Մահ անհավատներին, փառք ալահին, փառք ալահին, մահ անհավատներին։ Հանգստացեք, հանգստացեք, լռություն։ Մենք զգում ենք մեզ նվաստացած։ Ռամադան ամիսն էր, մենք մտածում էինք, որ բավարար չափով չենք պաշտպանել Աստծուն։ Բոլորը հուներից դուրս էին եկել կատաղությունից։ Այդ ժամանակ ես ավելի շատ ատեցի քրիստոնյաներին։ Քրիստոնյաները ճշմարտության են հավակնում, ասում են։ Մենք ցանկանում էինք ամեն գնով վերջ տալ քրիստոնյաների ավետարանչությանը։ Ռազմական դիմադրությունից Էմիրը հրաժարվեց, առաջարկելով տրամաբանական դիմադրություն, գրել գիրք, որը կապացուցեր, որ Աստվածաշնչյան խոսքերը փոփոխված են և չեն կարող համարվել ճշմարտություն։ Եվ ով կգրի այդ գիրքը։
ինչ պատահեց։ Դու ինչ է վախենում ես այս գրքից։ Իմ մայրը ասում է, որ այդ գրքի օգնությամբ քրիստոնյաները անեծք են դնում և կախարդություն են անում։ Իսկ ով այն կկարդանա, կանիցվի և կկախարդվի։ Ես չեմ կարդալ։ Ոչ, ոչ, երբեք։ Խալիլ, մի վիճիր։ Եթե դու հավատում ես Ալլահին և դատաստանի օրվան, պետք է կատարես իմ հրամանը։ Ոչ, Էմիր, կթիր մեկ ուրիշին։ Ոչ, ոչ։ Խալիլ, աղաչում եմ քեզ, Էմիր, կթիր այս առաջադրանքի համար մեկ ուրիշին։ Ես վստահ եմ, որ այս առաքելության իրականացման համար դու, Խալիլ, համապատասխանում ես, ինչպես ոչ ոք։ Չէ, որ դու ինձ խնդրում ես դառնալ այնպես, ինչպես նրանք, մտածել ինչպես նրանք, դա անհնար է, ավելի լավ է սպանեմ Եգիպտոսի բոլոր քրիստոնյաներին, միայն մի խնդրիր ինձ կարդալ այդ գիրքը, նույնիսկ դիպչել նրան։ Քո հավատարմությունը Ալլահին զարմանալի է, բայց դու մի քիչ կուրացած ես, դու կորցրել ես ստապդատողությունը։ Միթե դու չես հասկանում, ինչպիսի պատվի և հարգանքի կարժանանաս, եթե իրականացնես այս առաքելությունը։ الذي ستناله لو أتممت هذه المهمة سوف تكون դու առաջինը կլուսաբանես քրիստոնյաների և հրեաների ստությունը։ وسوف أدفع لك 500 جنيه ամսական դու կստանաս 50 ֆունտ طوال هذه المدة ես ինքս կբերեմ դրան քեզ։ Մենք հավաքեցինք անապատի ճամբարը և ես վերադարձա տուն, անցավ ամիս, իսկ ես չէի գրել ոչ մի տող։ Երեխաներ, ինչ նորություն կա այսօրվա սերիայում։ Խեղճկին, նրա որդին վազում էր փողոցով և մեքենան հարվածեց նրան։ Ինչ ես դու ասում, մայրիկ, թող թե է և նստիր մեզ հետ։ Խալիլ, հազար անգամ ասել եմ չնայել այս հերետիկոսությունը, մենք չենք նայում։ Խալիլ, նա քո քույրն է։ Հերետիկոսներ, վերջապես ես որոշեցի կատարել Էմիրի հրամանը։ Ես պետք է հնազանդվեի նրան և կատարեի առաջադրանքը, որ ինձ տվել էին։ Բայց ես չգիտեի ինչից սկսել։ Կարդալով Տորան, ես որոշ աննշան հակասություններ կտա։ Բայց Ղուրանում նույնպես շատ հակասություններ կային։ لأن القرآن كمان في اختلافات كتير زي كده وإذا أستواتشونج جيش تهاماري ميائن أي تسخالنري باتجارو ومن صحيحكم غراني ماسي جيش تقلنر نمزيفو تاتي بنفس الطريقة أي باتجارو يس بندرومي عرابل إياقان سخالنر بايش چكتا يس كارتاتي ووغج أستواتشونج بايش چكتا أين چوي سوني كتنلو لكن من إيش اللي كنت بتمنى ألاقيه A
Աստվածաշնչում ոչ մի խոսք չկա, որ ու մասվի Մարգարե Մուհամեդի կամ Մահմեդի մասին։ Խալի, ես բերել եմ այն, ինչ քեզ հարկավոր է։ Վերցրու։ Լույս թողել իրականության վրա։ Այս գրքում թվարկված են 26 հիշեցումներ Մարգարե Մուհամեդի մասին։ Նրա անունը փառավորվի, փառք և պատիվ նրա անվանը։ Հիշատակվում է նրա մասին նաև Տորայում և Ավետարանում։ Ինչու առաջ ցույց չէիր տալիս սա ինձ։ Ես ցանկանում էի, որ սկզբից ինքդ կարդաս Աստվածաշունչը։ Այդ դեպքում ոչ ոք չի համարձակվի վիճարկել քո եզրակացությունը։ Խալիլ, որդիս, գիրքը, որ դու գրում ես, նման չի լինի այս թեմայով մյուս գրքերին։ Աստծո օգնությամբ այն կտահրաշալի պտուղներ։ Դրանում է Աստծո կամքը։ Խալիլ, կտեսնես։ Ես սկսեցի հետազոտել բոլոր 26 մեջբերումները, բայց դրանցից ոչ մեկը ոչինչ չէր ապացուցում։ Ես ասացի. Տեր, ես չեմ կարողանում ապացուցել, որ Աստվածաշունչը փոփոխված է։ Մուհամեդ Մարգարեի մասին այստեղ ոչինչ չի ասվում։ Ինչի համար եմ ես ապրում, ում եմ ես հավատում։ Եթե Աստվածաշունչն է ճշմարիտ, ապա ինչպիսին է Ղուրանի ապագան։ Երկու գրքերն էլ չեն կարող ճշմարիտ լինել, դրանք երկու հակադրություններ են։ Ես սկսեցի գրել գիտական հետազոտություն, իսկապես Ղուրանը Աստծո խոսքն է անվամբ։ Այն 230 սպաղեցրեց։ Բայց մի օր պատահաբար իմ տուն եկավ Էմիրը։ Խնդրում եմ սպասեք Խալիլին այստեղ, նա մեկ րոպեից կգա։ Շնորհակալություն։ Ալլահը փառավորվի, վերջապես նա սկսեց գրել։ Խալիլ, ինչ է քեզ հետ կատարվում, ինչի մասին ես դու գրում, դու ցանկանում ես ասել, որ Ղուրանը Աստծո խոսքը չէ։ Եթե չես հավատում ինձ, ինքդ կարդա։ Կարծում ես ինձ ուրախացնում է այնպիսի եզրակացությունները։ Բազմիցս խնդրեցի քեզ տալ այդ հանձնարարությունը մեկ ուրիշին, եւ ամեն անգամ ասում էիր, որ ինձ Աստված է ընտրել։ Ինքդ քեզ մեղադրիր ամեն ինչում, ոչ թե ինձ։ Մենք քիչ փող չենք վճարել քեզ, որպեսզի դու բացահայտես քրիստոնյաներին, անհավատներին։ Ոչ, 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 դու ասացիր ինձ հետազոտություն կատարել, ես էլ արեցի դա, նրանց գիրքը պարզվեց ճշմարիտ է, նույնիսկ ավելին Ղուրանը ընդունում է, որ Իսայն Մեսիան է, Աստված։ Լռիր, լռիր, վերջ դուր, չհամարձակվես որևէ խոսք ասել։ Ղուրանում գրված է, ոչինչ չեմ ցանկանում լսել, որ Իսայն խոսում է առակներով և կվերադառնա երկնքի ծամպերով։ Նա կդատի բոլոր մարդկանց, Իսայն ուներ արարելու, հիվանդներին բժշկելու, մահացածներին հարություն տալու ունակություն։
Իսային կվերադառնա ամպերով եւ կդատի բոլոր ժողովուրդներին վերջին օրը։ Այդպես է գրված նաեւ Ղուրանում։ Սպանես նրան, դու կսպանես նրան։ Անհավատ, լսիր ինձ, այսօրվանից մենք օտար մարդիկ ենք։ Ես կասեմ բոլորին, որ դու լքել ես մեզ, անհավատ, և եթե երբևէ որևէ մեկին ցույց տաս այս հիմարությունը, ես կոչնչացնեմ քեզ իմ ձեռքերով, անհավատ, անհավատ, Խալիլ, Խալիլ։ Իսկ ես ասում եմ ձեզ, սիրեցեք ձեր թշնամիներին, օրհնեցեք ձեզ անիծողներին, և աղոթեք ձեզ չարչարողների և հալածողների համար։ Մի հակառակ վիր չարի, այլ եթե մեկը քո աջ երեսին ապտակ տա, մյուս երեսը դարձրու նրան։ Մարտնչեք անհավատների առաջնորդների դեմ, քանի որ նրանք չեն ընդունում երդումը։ Մարտնչեք բոլոր հեթանոսների դեմ, ինչպես նրանք մարտնչում են ձեր դեմ։ Մարտնչեք անհավատների դեմ, մարտնչեք, մարտնչեք։ Եթե նույնիսկ նրանք լինեն ձեր հայրերը, որդիները կամ ամուսինները, սպանեք նրանց։ Ալո, Տիմոթի, Խալիլն է։ Ոչ, ամեն ինչ կարգին է, պարզապես վաղուց ուզում էի խոսել քեզ հետ։ Մի օր ես զանգահարեցի ընկերոջս, նա քրիստոնյա էր, ես ցանկանում էի, որ նա պատմեր ինձ ավետարանի մասին, բայց նա վախեցավ և կախեց լսափողը, այնուհետև կատարվեց սարսափելի, գողացան իմ պայուսակը, նրանում էր իմ աստվածաշունչը և ազնագիրը։ Կներեք, չեք տեսել պայուսակս։ Պարոն, պարոն, չեք տեսել պայուսակս։ Ինչ պայուսակի մասին եք խոսում, նրանում իմ ազնագիրն էր և իմ աստվածաշունչը։ Հարգելիս, դուք չվճարեցիք հեռախոսազանգի համար, վերադարձեք, հարգելիս։ Աստված, լսիր ինձ, խնդրում եմ, բացահայտիր ինձ քո ճանապարհները, ես միշտ մի բան եմ ցանկացել, ճանաչել քեզ և ծառայել ամբողջ սրտով և ամբողջ հոգով։ Ես մանկությունից սիրում եմ քեզ, իմ ամբողջ կյանքը քո ձեռքերում է։ Աստված, ես շփոթված եմ, դու պետք ես ինձ, ես գիտեմ, դու միակն ես, բայց ում Աստվածն ես դու, մուսուլմանների, թե քրիստոնյաների։ Եթե մուսուլմանների, ապա թող իմ հոգում միայն Իսլամը, եթե քրիստոնյաների, ապա լույսը փրիր սրտիս մեջ, որ երկրպագեմ քեզ, ցույց տուր ինձ քո ճանապարհը, ցույց տուր ինձ ճշմարտությունը, Աստված, խնդրում եմ։ Այդ գիշեր ես քնեցի խորը, այնպես ինչպես երբեք, ուսաբացին ես երազ տեսա։ Դու միջև հիմա կասկածանքով ես վերաբերվում ինձ, ով ես դու, ես նա են այն դու պնդրում ես, իսկում եմ ես պնդրում, դու կարթացել ես աստվածաշունչը,
Ես սիրեցի այն։ Այո։ Ես գիտեմ։ Ես կործրեցի այն փաստաթղթերի հետ միասին։ Աստվածաշունչ հնարավոր չէ կործնել, վեր կաց և բացիր պահարանը, դու կգտնես նրան այնտեղ։ Խալին, մայրիկ, ներիր ինձ, ես կարծում էի ճիշտ եմ վարվում կոպիտ լինելով քեզ հետ, ներիր ինձ, և թույլ տուր համբուրել քո ոտքերը, Աստված իմ, չէ պատահել, ինչ է կատարվում քեզ հետ, Խալին, Աստված բացահայտեց ինձ ճշմարտությունը, ես ճանաչեցի ճշմարիտ Աստծուն, բայց նա այն Աստվածը չէ, որին ես հետևում էի առաջ, կամ միայն մեկ Աստված, այո, մայրիկ, և նա ասում է ինձ սիրել և հնազանդվել քեզ, ով է այդ Աստվածը, Խալիլ, նա ճշմարիտ Աստվածն է, որ աշխարհը եկել Հիսուս Քրիստոսի կերպարանքով, ըստ Ղուրանի Իսայի, լրիր, եթե որևէ մեկը լսի քեզ կմտածի խելագարվել ես, ես կանեմ ինչպես դու ասես, բայց դու հավատո՞ւմ ես ինձ, ինչու չհավատամ քեզ, դու երբեք այդպես չես վերաբերվել ինձ, գնա որդիս, Աստված քեզ չի լքի, ներիր ինձ մայրիկ, ներիր, ներիր, ես ներում եմ քեզ, ներում եմ հանգագին, իմ սիրտը փոխվեց, նրան փոխեց սերը, انا ما قدرتش ارجع انا مشيت عراوت ايش չկարողացա քնել صاحي لغايه الصبح كل حاجه كانت لاشالي ارتا كنت اشوفها جميله جدا ես ցանկան մեի գրկել համբուրել ծեր խոստովանել յուրաքանչյուրին ում հետ հանդիպում էի նույնիսկ քրիստոնյաներին որոնց համար առաջ դաժան ֆանատիկոս էի Մի վախեցիր, ես եմ, Խալիլը, խանութը դեռ փակ է, ես եկել եմ խոսել քեզ հետ, խնդրում եմ, ներիր ինձ, խնդրում եմ, խանութը փակ է, ներիր ինձ, ես փոխվել եմ, ես արդեն առաջվան չեմ, ես փոխվել եմ, ես շատ չարիք եմ պատճառել քեզ, քանի որ դու քրիստոնյա ես, ներել քեզ, դու փոխվել ես, ես արժանի չեմ քո ներմանը, բայց եվ այնպես, ներիր ինձ, ես փոխվել եմ, Հալելույա, ինչ է նշանակում այդ բառը, շուտով կիմանաս, ինչ է քեզ հետ կատարվել, ներս արի, ես փոխվել եմ, ներիր ինձ, խնդրում եմ, ներս արի, ես քեզ ներում եմ, այդ օրվանից իմ կյանքս սկսեց փոխվել, դա նկատեցին և ծամոթները և աշխատակիցները, որ առաջլի էի ատելությամբ և պատրաստ էի սպանել քրիստոնյաներին, ես հրդեհում էի եկեղեցիները, թալանում էի խանութները, ես շատ դաժան էի, բայց Հիսուս Քրիստոսը փոխեց իմ կյանքը, ապրելով ըստ Աստվածաշնչի ես դարձա սիրող մարդ, ես ազատ եմ, ինձ ազատագրեց Աստծո որդի, իմ համար կյանքը Քրիստոսն է, իսկ մահը ձեռքբերում, առաջ իմ կյանքը ղեկավարում է մահվան սարսափելի և այլանդակ ոգին, բայց հիմա ես Քրիստոսի մեջ եմ, ես նոր ստեղծագործություն եմ։
ուժ, որի մասին ցանկանում եմ այսօր խոսել, ավելի մեծ ուժ չկա։ Սիրելիներ, Աստված սեր է, այդպես ասված է Աստվածաշնչում, Աստված ամենակարող, ամենագետ և ամենուր է, բացի այդ նա սեր է, Աստված չի ցանկանում որևէ մեկի կորուստը, նա ցանկանում է, որ բոլորը ապաշխարեն և ճանաչեն ճշմարտությունը։ Աստված ցանկանում է, որ մենք հավիտյան ապրենք իր հետ երկնքում։ Բայց դրա համար մենք պետք է կատարենք մեկ պահանջ, ընդունել Հիսուս Քրիստոսին որպես մեր Տեր և Փրկչի։ Մենք մոտենում ենք շատ կարևոր պահին, լսեք ինձ ուշադիր։ Խալիլը տեսավ Հիսուսին երազի մեջ, միգուցե մտածում եք, որ փրկության համար ձեզ էլ է հարկավոր տեսնել նմանատիպ երազ, բայց հարցի երազը չէ։ Փրկությունը Աստծո պարգև է բոլոր մարդկանց, մեզ պետք է միայն հավատալ, նույնիսկ հավատը Աստծո պարգև է։ Բացի սիրուց, էլ ինչ կարող էր տալ մեզ սիրող Աստվածը։ Կուզենայիք դուք ընդունել այդ պարգևը, հավիտենական կյանքը, մեղքերի թողություն ստանալ և դառնալ Աստծո ընտանիքի անդամ։ Սիրող Աստվածը լսում է ձեզ, նա չի մերժի անկեղծ և մաքուր սրտով իրեն գալացողներին, ինչպիսի մեղքեր և սխալներ էլ դու գործած լինեք, Աստված կընդունի ձեզ, նա սիրող Աստված է, նրա սերը այնքան կատարյալ է, որ նա կների մեր մեղքերը, ինչքան էլ որ սարսափելի դրանք լինեն, աղոթեք ինձ հետ։ Աստված, դու գիտես, որքան շատ եմ քեզ սիրում, իմ սիրող Աստված, ներիր իմ մեղքերը և դուր ինձ հավիտենական կյանք։ Հիմա ես շատ երջանիկ եմ, չէ որ ընդունում եմ քեզ, որպես իմ Փրկչի, քոնն է ամբողջ փառքը ու պատիվը, հանուն Հիսուս Քրիստոսի անգին Այրան, ամեն։ Եղբայրս, քույրս, եթե դուք աղոթեցիք ինձ հետ, իմացեք, Հիսուսը եկավ ձեր կյանք, և դուք հիմա փրկված եք, Հիսուսը կդառնա ձեր համար կյանքի աղբյուր։ Amen.